What is this? Fish tank ke? Ha, tank. Ha, du gunsek. Ometek. Es uren ke tun zer? Es met pirochestum. Zer krostum, na, hivanda ink? Ha, shakarov hivanda. Nes. What is this? One sec. Inch a yeghe mort purchan. Es shakarun am es 15 tari, ha? Ha. Ben van a kanula, endre konem 5 or es istanam. Իսկ ես ոտիս համար ուրիշ տեղ է, ահագին թանգ են, չեն կարում մանանենք, չկա սկի դեղատնեն են, չկա։ Ինչ կանա դեղերի գումարը։ Մի հատ համարյա մոտավես մի 30,000 սո կազմ է, էլի, մոտավորապես, այդ քան կկազմ։ Ավտովեկին մեկ է դեղուսացի դա։ Դուք իրաք ունեք։ Հա, իրաք ունեմ, ինք խիտի կնա։ Ձեզ ամուսին ունեք։ Ունեմ։ Աշխատում է։ Նոր երեք բանից մի հատ գործ եմ վերցել, խաղաղան չկա, որ ցուտ էր, ալես տավոր էր իրանք, էլի ասեմ դեպ ուղու, երեք բանից հերիլան գործի, որ բանա, բանալ, որ մեր գոյատ տեպենք, էլ կարճապա հասերի խաղուն են գազնանջատացա, անտանելի վիճակա, անտանելի ես եմ, տենարով է ձեր բարեգործությունները, ես ասեցի մի հատ տենամեկը հնարավորություն կա, գոնե իրա դեղորայքը, հավանելնա, իրանք հիմա, ճիշտա, անենց վիճի կարգավիճակը անտանելի կարգավիճակը, հիմնական մենակ իր այդ դեղորայքը, որ իր այդ ոտի ոսկորին է, չկտրի ոտ, այդ է հիմնական խնդիրը։ Այսինք եթե դեղը չլինի, ոտքը կտրի։ Հա, դե արդեն, հա, հասնումա ոսկորին, պիտի հարակային մասը հասնումա ոսկորին, դե որ ոսկորին էլ ասաց, դե մեր չեն կարող արմեն, պիտի կտրեն։ Իսկ տունը սնունդ ունեք։ Սնունդ։ Հա, տոլը բան ունեք։ Մի ամա չի անժո ասա։ Ինչ պետք է դուք վերցրեք առանց մտածել։ Ձեր դեղերը առանք։ Հա։ Ձեզ առողջություն։ Շատ շատ շնորհակալ եմ ձեզ տալու համար։ Ների վերցրել է։ Մի հատ պակասբան չկա։ Լսել ձեզ։ Ընթացիկ ծասերի համար։ Ապրեք, շատ շատ մերսի։ Ապրես։ Աստված շատ օրհնի։ Լացին Մորքուր ջան, քեզ առողջություն։ Ապրես, ապրես տարոն ջան, ձեզ է։ Հայ աստված ձեզ երկար ճանք տալու, մեզի կարմ է կոգնիք, սենց մեր վիճակների մեջ։ Նա վերեք, հաջողություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն ձեզ։